համարցակ ելույթներ են ունենում եւ փորձում են իրենց տղամարդկության վարժանքներ անեն այս ամբիոնից, պիտի նաեւ տղամարդկություն ունենան, հետ վերադառնան դահլիճ եւ լսեն իրենց մասին ասվածը. Ես հիմա դիտավորյալ, այսպես ասած, ոտքս կախ եմ գցում, հույս ունենալով, որ պարոն Սաղաթելյանը գոնե կվերադառնա դահլիճ, Հայաստան Դաշինքի մեր գործընկերները գալիս են, դրա համար ինձ հատկացված ժամանակը ես կօգտագործեմ եւ կսպասեմ նրանց. Հույս ունեմ, որ պարոն Սաղաթելյանը կվերադառնա դահլիճ. Սիրելի հայրենակիցներ, ես չեմ խոսում, որովհետև դեռ սպասում եմ, որ մեր գործընկերները վերադառնան դահլիճ, հույս ունեմ նաև պարոն Իշխան Սաղաթելյանը կժամանի։ Պարոն Մինասյան, տեղեկություն ունեք, գալու է պարոն Սաղաթելյանը։ Չէ, ես իհարկե հանգիստ եմ խոսելու, եկավ։ Շատ լավ, պարոն Սաղաթելյան, դուք ասում եք, որ արդյոք պարոն Սիմոնյանը ձեր մեկնաբանությամբ իր շեֆից է ինչ-ինչ հրահանգներ ստացել։ Պարոն Սաղաթելյան, ձեր ելույթը ձեր շեֆի հետ համաձայնեցված էր, թե ոչ, Ռոբերտ Քոչարյանի։ Պարոն Սաղաթելյան, երբ որ այստեղ ասում եք, որ մենք կսրենք համարձակության և տղամարդկության վարժանքները իրականացնում ես դալիճից, մեր բոլորի մոտ միանգամից հիշողության մեջ արթնանում է ձեր սպրինտերի արագությամբ վազքը այն նույն ժամանակներում, երբ որ որոշել էիք փրկել հայրենիքը։ Այդ սպրինտերի արագությամբ վազքի պայմաններում եք սրելու սուտը, դու ես խոսում, պապանձվիր Գեղամ Մանուկյան, պապանձվիր, լրություն դալիճում, երբ որ դուք խոսում եք, ես ձեզ հանգիստ տեսնում եմ։ Ուրեմն պարոն, ուրեմն պարոն Սաղաթելյան, ձեր շեֆի հրահանգով դուք եկաք այստեղ եւ ճամարտակեցիք որոշ հարցերի շուրջ, եւ ես ստիպված եմ համարժեքորեն, կփորձեմ համարժեք, շատ անհամարժեք չեմ լինի, հուսով եմ պատասխանել ձեզ։ Նախ, բայց միջով ձեզ պատասխանելը եկեք արձանագրենք մի պարս փաստ, որ ես եկա ամբյունի մոտ և անվրդով սպասում էի իմ ելույթին, ու երբ որ Հայաստան Դաշինքի բավական փորձառու պատգամավորները րոպեներ շարունակ խաթարում էին ազգային ժողովի բնականոն նիստը, ես հանգիստ սպասում էի, և ես հույս ունեի, որ իմ կոլեգան պարոն Օհանյանը կհասկանա, որ ամեն դեպքում պիտի սաստի իր գործընկերներին, որովհետև երբ պարոն Օհանյանը խոսում է այս ամբյոնից, ես եթե անգամ մեր գործընկերներից որևէ մեկը կամ ոմանք փորձեն ձեզ խանգարել, հարգելով ինստիտուտները, ես այնպես կանեմ, պարոն Օհանյան, համենայն դեպս կփորձեն, որ ձեզ լսեն։ Ես իհարկե ունեմ իմ եզրահանգումները, պարոն Օհանյան, որ կամ դուք չեիք ցանկանում վերականգնել ազգային ժողովի բնականոն աշխատանքները, կամ դուք չեք կարող, որովհետև դուք չեք հանդիսանում փաստացի ձեր խմբակցության ղեկավարը, գուցե։ Հիմա ես շարունակեմ, պարոն Օհանյան, հանգիստ, պարոն Օհանյան, լրություն դալիճում, հանգիստ, պարոն Օհանյան, լրություն, հանգիստ, մի լարվեք, լրություն, պարոն Վարդևանյան, խնդրում եմ, հանգիստ, մի լարվեք, պարոն Օհանյան, լրություն, խնդրում եմ, դուք այստեղից կպատասխանեք, պարոն Օհանյան, այստեղից պիտի պատասխանեք, խնդրեմ, կգաք կպատասխանեք, խոսելու տեղ, դուք մի րոպե, պարոն Օհանյան,
մենք օրեր շարունակ միմյանց հետ քննարկում ենք, որ պիտի չանցնենք կարմիր գծեր։ Խոսում ենք այն մասին, որ պիտի անձնական վիրավորանքների դաշտ չտեղափոխենք մեր թեկուզ և սուր խորհրդանական բանավեճը, և դուք, ինչպես նաև պատիվ ունեմ խմբակցությունից կոնկրետ մեկ պատգամավոր, պարբերաբար խախտում են մեր այս պայմանավորվածությունը կամ պայմանավորվածության վերաբերյալ մեր ջանքը։ Եվ ուրեմն խնդրում եմ, էլի, պարոն Թևանյան, խնդրում եմ, մի ընդհատեք ինձ, հա, լսեք։ Եվ պարոն Սաղաթելյան, երբ որ եկավ այստեղ եւ ասում է, արտահայտությունները իրեն թույլ տալիս եւ նշում, որ դա քաղաքական գնահատականն է կամ դա ժողովրդի կողմից հնչեցվող գնահատական է, հիմա ես էլ ժողովրդի կողմից հնչեցվող գնահատականներ այս ամբյոնից կարող եմ ասել, որը մեր հանրությունը 100 հազարավորներով վերադարձնում է ձեզ, վերադարձրել է ձեզ, ամեն օր խոսում է դրա մասին, օրինակ մերժված, օրինակ մարդասպան, կոբրա, պրիվետ ռոբ եւ նման արտահայտություններ։ Ուզում եք լսել նման արտահայտություններ, հարգելի գործընկերներ։ Վստահ եմ չեք ուզում, մենք էլ չենք ուզում անել։ Բայց ի՞նչ է նշանակում, պարոն Սաղաթելյանը գալիս է այդտեղ կանգնում ու ասում է, հա, կսրենք, բան։ Պարոն Սաղաթելյան, ասում եմ, երբ որ դուք որոշում եք սրելու մասին խոսել, ձեր էպիկական փախուստն է առաջանում բոլորի հիշողությունների մեջ։ Եվ ձեր, ես կրկնում եմ, եւ ձեր շեֆերը, երբ որ կնայեն այս նիստը եւ այս ելույթները, վստահ եմ դուք կհասկանաք, որ անիմաստ տեղը ձեր վրա խոսակցություն բերեցիք ձեր ելույթով։ Տիկին Խամոյան, սա ձեր տաղավարը չի, Տիկին Խամոյան, սա ձեր հարցազրույցի տաղավարը չի։ Լրություն, չեմ ուզում, լրություն։ Տիկին Խամոյան, սա ձեր հաղորդման տաղավարը չի, խնդրում եմ, ձեզ բարեկիրթ պահեք եւ մի ընդհատեք։ Դուք կգաք եւ ազգային ժողովի ամբիոնից կխոսեք։ Երբ որ կխոսեք, կարտահայտեք մտքեր, որոնց պատասխանները հնչելու են, եւ հանկարծ չփորձվեք մտածել, որ որևէ միտք այս ամբիոնում հնչեցված կամ այս դալիճում հնչած մնալու է անպատասխան։ Ես մաքսիմալ այս բոլոր օրերի ընթացքում զերծ եմ մնացել որևէ անձնական բնույթի որակումից։ Որևէ անձնական բնույթի որակում որևէ անձի շուրջ չեմ տվել։ Ես իմ գործընկերներին կոչ եմ արել, որ զերծ մնան բոլոր տեսակի անձնական որակումներից։ Երեկ պարոն Մամիջանյանի հետ մենք շատ կարուցողական զրույց ենք ունեցել այն մասին, որ այո, պիտի չանցնենք ոչ մի անհատական անձնական կարմիր գծեր, եւ մենք ինչ ենք տեսնում այսօր։ Իմ ասածը հետևյալն է, հարգելի Հայաստան Դաշինքի եւ պատիվ ունեմ խմբակցության գործընկերներ։